քայլերն են իմ դպրոցի ճամփին, մի աշխարհ ինձ անծանոթ կբացվի այսօր, ուզում եմ հարազատ դառնալ։ Ինչ զգացողություններ ունես այս տարի արդեն սեպտեմբերի 1-ին դպրոց հաճախելիս։ Ուզում եմ, որ գերազանցիկ լինեմ, շատ տենց գերազանցիկ լինեմ ու վերջ։ Մնացածը կարևոր չի իմ համար։ Որ երրորդ դասարան ես եւ ինչ երազանք ունես դպրոցից հետո։ Դպրոցից հետո դեռ չեմ մտածել ինչ երազանք ունեմ, բայց 6-րդ դասարան եմ։ Ունեմ շատ լավ տպավորություններ, մանավանդ որ փոխվեցի 9-րդ դասարան, արդեն ավագ դպրոց ոնց որ։ Շատ լավ սկիզբ էր, հույս ունենամ, որ լավ կսովորեմ։ Այս տարի տարբերություն կար նախորդ սեպտեմբերի 1-յան տրամադրությունների։ Հիմնականում նույն տրամադրություններ։ Ես արդեն ավարտել եմ դպրոցը։ Եկել էի դասղեկից տենայի։ 10-րդ դասարան եմ։ Ավագ դպրոց չես գնացել։ Գնացել եմ։ Եվ Տպավորությունները լավ են։ Ամեն տարի նույն ձևով երեխաների հետ մանկանում ենք, երեխաների նման սրտի թրթիռով ենք մտնում դպրոց, կարծես թե առաջին անգամ ենք դասարան մտնում ու շատ հաճելի զգացում է, շատ։ Ինչ կմաղթեք այս տարվա առաջին դասարանցիներին։ Թող նրանք իսկապես Չեխովի դպրոցի պատիվը բարձր պահեն, իրենք ինտեգրվեն մեր դպրոցին, ընդունվեն մեր դպրոց այնպես, սովորեն այնպես, ինչպես սովորում են ընդհանրապես մեր դպրոցի աշակերտները։ Եվ դպրոցից հետո իսկապես հպարտությամբ ասեն՝ մենք չեխովական ենք։